Wem Radio. Nranz hamar, ovker pntrumen. Boris Arakeli toghte Rumeatsinerin glukh arachin das notizxan hinkamerner. Artarev Աստուբարքութիuna երկընկից հայտնվելու է մարդկանց ամբողջ անհավատության եւ անիրավության վրա քանի որ նրանք ճշմարտությունը անիրավությամբ են բռնած բախում ինչ որ կարելի է իմանալ աստուծո մասին հայտնված է նրանց քանզի աստված ինքը հայտնեց այն նրանց Արդարավ իսկ զبانի աշխարի Աստուաները ութ հատկությունները՝ այնը նրա մրտընջնավորությունը եւ զորությունը եւ աստվածությունը՝ իմանալի կերպով տեսանելի են նրա ստեղծածների մեջ։ Էնպես որ ամենևին արդարանալ չեն կարող, որովհետեւ ճանաչեցին Աստծո բաց իբրև աստված չփարաւորեցին կամ գողություն չմատուցեցին նրան այլ իրենց մտածումների մեջ ննարացան եւ նրանց ծերերը անմտութիամ փարաւեցին իրենց իրենց հիմաստունների տեղ էին դնում եւ հիմարացան եւ անեղծն աստուփարքը փոխեցին այն նմանեցնելով մարդու յեղձելի падկերի եւ թրջունների եւ չորկոտանիների եւ սողունների Դรามա աստիранց սարտերի ցանկության աստված նրանց մատնեց բղծության որ անարգեն իրենց մարվինները իրենք իրենց մեջ նրանք փոխանակեցին աստծո ճշմարտությանը ցտով հնազանդվեցին ու պաշտեցին արարածներին եւ ոչ արարջին որ օսնյալ է հավիթյանս ամեն Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան՝ ըստ Մատթեոսի գլուխ 8-րդ, 5-ից 13 համարներ։ Գափրնոյում մտնելիս նրան մոտեցավ մի հրուրապետ։ Աղացի մեր նրան եւ ասում. «Տեր, ցարաստանը անթամալույծ ընկած է եւ չարաճար տանջվում է»։ Հիսուս նրան ասաց. «Ես կգամ եւ կբժշկեմ նրան»։ Հերոդապետը պատասխանեց եւ ասաց. «Տեր, ես արժանի չեմ, որ դու իմ հարկի տակ մտնես, այլ խոսքով ասա եւ իմ ցառանը բժշկվի, քանի որ ես ել իշխանության տակ եղող մարդ եմ, ինձ յենթակա զինորներ ունեմ։ Սրան ասում եմ գնա եւ գնում է, մեկ ուրիշին թե եկ եւ գալիս է եւ իմ ցառային թե արա այս իեւանում է»։ Երբ Հիսուս այս լսեց, զարմացավ եւ իր հետ գնացողներին ասաց. Ես մարիտ եմ ասում դես իսرائیլի մեջ իսկ այսպեսի հավատ չգտա երբեք բայց ասում եմ դես որ արևելքից եւ արեւմուտքից շատերը պիտի գան ու երկնքի արխայության մեծ ծեղան պիտի նստեն աբրահամի իսահագի եւ հակոբի հետ իսկ արխայության որդիները պիտի ելնեն արտակին խավարը այնտեղ պիտի լինի լած եւ ատամների կրճտում եւ հիսուս հրուրապետին ասաց գնա եւ ինչպես հավատացիր այդ բեսթորլինի քես եւ այդ նույն ժամին նրա ցարան արուղչացավ